Օրվա հյուրը հաղորդաշարի ուշադրության կենտրոնում երկրում քննարկվող արդիական թեմաներն են։ Արդեն քանի ամիս հասարակությունում և մասնավորապես մասնագիտական շրջանակներում քննարկվում է հարկային օրենսգրքի բարեփոխմանը կամ փոփոխմանը վերաբերող նախագիծը։ Այն նախ ներկայացվել է, այնուհետև որոշակի փոփոխությունների ենթարկվել և կրկին հրապարակվել է Իդրաֆտ ԷՄ կայքում։ Դրան հասարակության և մասնագիտական շերտերից պարբերաբար արձագանքում են, արձագանքողներն էլ ներկայացնում են իրենց մտահոգությունները։ Միկրոձեռնարկատիրության համակարգի ներդրում շահութահարկի դրույքաչափի նվազեցում 20%-ից 18%-ի, շրջանառության հարկի առավելագույն շեմի բարձրացում 58.35-ից մինչև 115 միլիոն դրամ։ Հարկային օրենսգրքի նախատեսվող այս փոփոխությունները ՓՄՁ աշխապահների ասոցիացիայի նախագահը դրական է գնահատում։ Ռուսաստանի Դաշնությունում կատարված ձեռքբերումները, մասնավորապես Ռուսաստանում, սալյարկան դիզվառելիքը, որ ձեռքը փաստաթուղթ չունեն եւ չեն կարողանում, քանի որ իրանք արդեն ընդհանուր կարգով հարկման դաշտում են աշխատում նախքին հաստատագրած ճարի փոխարեն։ Ծախսերի նվազեցման խնդիր ունեին, այս առումով նորից ընդառաջել է կառավարությունը եւ ասեց, մենք առանձին դրույթով կորոշենք եւ ձեր ցանկալի փաստաթղթավորման սխեման կմշակենք։ Եկամտահարկի դրույքաչափերի նվազեցումն ու համարտեցումը թեև դրական է համարում, բայց նկատում է, հանրության շրջանում այս փոփոխությունը միանշանակ չի ընդունվում։ Մի ստվար զանգված դեմ է համահարթեցման գաղափարին, որտեղ ինչ են ասում, ասում են շատից շատ քիչից քիչ, էլի բերեք մի քիչ սկզբունքը, բան, որտեղ դուք որի չեսնում եք 36-ը եւ դու հիմնավորում եք գրում եք 0.3%, մենակ այդ մարդկանց համար եք դուք լավ բան ստեղծում, այսինքն այն միջև 150 000 դրամ ստացողների համար ըստ էության բան չի փոխում։ Տարբեր ապրանքատեսակների ակցիզային հարկի, ինչպես նաև 301 եւ ավելի ձիաուժ ունեցող ավտոտրանսպորտային միջոցների բնապահպանական հարկերի դրույքաչափերներ կբարձրանան։ Իսկ հաշվապահական ու իրավաբանական ծառայություններ ավելացված արժեքով արկելու որոշումը վերջին օրերին ամենից շատ ներ աղմուկ բարձրացրել։ Հաշվարկներում հիմնավորել են, որ եթե ինքը գինը չբարձրացնի, տուն տանելու փող չի ունենում։ Երկու տարբերակը ժորտ, կամ իրան դրդում ես գնաս տվեր, կամ ասում ես գումարդ բարձրացրու, որի ամբողջ վճարումը ընկնելու է ուն վրա, սպառողի վրա։ Հաշվապահներին ու իրավաբաններին հարկային դաշտ բերելն էլ հեշտ գործ չէ, վարչարարական արդյունավետ մեխանիզմներ չկան։ Մարզերում հաշվապահների 70% Համբարձումյանի խոսքով ստվերում է աշխատում։ Ասման ունիսկ այն պահին, երբ որ հիմնավորվում է, որ այս տնտեսվարող սուբյեկտի համար հաշվապահություն չեն կարող հիմնավորենք, որ փող ավերս։ Է բա որ դուք չեք կարողանում 70%-ին հիմնավորենք, որ փող ավերս։ Այն մարդիկ, որոնք որ կամայական կարելի ասել ինքնահայտարարում, նույն փաստաբանները, ես խոսում եմ փաստաբանների հետ, մեր գործունեությունը ասում ախր մեր համար իրականում ինչ որ մի պայել այնպես պատիվ էր դարալ, էլի որ մենք մեր հարկերը սախ վճարենք, հայտարարենք, թե որքանով են հարկային եկամուտները փոփոխությունների արդյունքում աճելու պատկամարմիներից հստակ հիմնավորումները Համբարձումյանի չեն ստացել։ Իրենք էլ առաջարկել են նախ ստվերում աշխատողներին հարկային դաշտ բերելու մեխանիզմներ մշակել։ Հայկ Սահակյան, Արամ Միքայելյան, Երկիրն Այսօր։ Հայաստանի ՓՄՁ հաշվապահների ասոցիացիայի նախագահ Վահագն Համբարձումյանին այս րոպեներին հյուրընկալել ենք մեր հեռուստատաղավարում, կզրուցենք ու որոշ չափով կմանրամասնենք հարկային օրենսգրքի փոփոխություն նախատեսող նախագծի հարկահավաքման մեխանիզմի վերաբերյալ ծագած հարցերը։ Բարի երեկո, պարոն Համբարձումյան։ Ֆինանսների նախարարությունն է ներկայացրել եւ շրջանառության մեջ դրել հարկային օրենսգրքի բարեփոխումների այս նախագիծը։ Նախ դուք էլ ձեր կարծիքը հայտնեք, առաջարկվող փոփոխություններով ցանկացած ձեռնարկատեր կարող է այս փոփոխությունները բարեփոխում անվանել, թե ոչ։ Ինչը ինչով ենք փոխանում։ Շատ լավ, նախ շնորհակալություն հրավերի համար։ Ասեմ, որ ընդհանուր առմամբ նախագիծը որպես այդպեսին կարելի է որակել բարեփոխում, որովհետև որակական եւ քանակային առումով գերակշռում է բարելավող դրույթները, իսկ վատարացնող, խստացնող դրույթները հիմնականում փորձել են հակակշիռ ստեղծել եւ եկամուտների կորստի արդյունքում վերաբաշխում իրականացնել։ Ու հիմնականում մասնավորապես խոսքս վերաբերվում է, ասենք օրինակ, ակցիզային հարկով որոշակի ապրանքներ հարկելու դրույթին, որը փորձում են եկամտային հարկի կորուստները կոմպենսացնել, այսպես ասած, այո, բալանսավորել, բայց ընդհանուր առմամբ այո, կա ինքը միկրոձեռնարկատիրության համակարգ է ներդրվում, մինչև 24 միլիոն շրջանառություն ունեցողները ընդհանրապես հարկ չեն վճարում, վարձով աշխատողների մասով 5000 դրամ ընդամենը որպես վերջնական հարկ։ Ça որպես դրական կետեր եք դուք։ Այո, դրական կետերից, այո, իհարկե, փոքր բիզնեսին ինքը հենց իր հայեցակայքային ինքը մոտեցում է, որպեսզի փոքր միջին բիզնեսին հնարավորություն տալ ընդգրկվելու բիզնես միջավայր եւ աճելու։
Կա նաև շրջանության հարկի շեմը, ինչը 58, այս մի փոփոխությունը նորից 115 մնա որպես բարեփոխում հանրային սննդի ոլորտի բողոքներին արձագանքեց։ Իստե կարևոր է նաև 3 կետով կառավարությունը արձագանքեց բողոքներին հանրային սննդի ոլորտում։ Ըստ էության որոշակի թերացումներ կա, մենք փորձենք հաջորդ քննարկումների ժամանակ հասարակական խորհրդներում ներկայացնենք հանրային սննդի խութերը, որտեղ էլի կան հարցեր դեռևս։ Համենայն դեպս ձեռքբերումների մասով, եթե նախկինում թույլատրում միայն մսի ձեռքբերումը, հիմա արդեն ցանկացած գյուղատնտեսական ձեռքբերում որպես փաստաթուղթ կան թողնվի արդեն։ Սրանք արձագանքների մասով, բեռնափոխադրողների արձագանքը բողոքներին ինչ պատասխանեց կառավարությունը, ասեց լավ, Տուրինց օրենսդրից վերցրեց կառավարությունը փաստաթղթերի ծախսերի հիմնավորող փաստաթղթեր որոշակի ցանկ եւ հաստատ ինքնդեով արդեն կարա ավելի մեծ լայն հնարավորություն տա, որ դրսում դիզվարելիքների ձերբերումները կարողանան շահութարկով նվազեցնել։ Բարեփոխում է նաեւ այն ֆիզիկական անձանց միջև արքո վաճառքները անշարժ գործի հետ կապված, մարդիկ տեղյակ չեն, կադաստրից տեղեկություն հասնում են հարկային եւ ծանոթում են, որ դուք պետք է եկամտային հարկ վաճառեք։ Այս մասով նույնպես ընդհանրապես հանվեց առհասարակ ֆիզիկական անձանց միջև անշարժ գործի գործարքները այս նախագծով նախատեսում է, որ չհարկվեն։ Տրանսպորտային միջոցներին արձագանքվեց ավտոներկրողների էլի բողոքի ակցիային եւ ինչ ասեցին, ասին 1% դեռ կա միած համանապակում ոչ պակաս 100 դրամին, մեկ շարժիչ ուժի հետ բանի հետ կապված ձյաուժի։ Սա նույնպես կարելի է բարեփոխում համարել։ Սակայն վարորդները, ներկրողները այստեղ էլ որոշակի նկատառումներ ունեն։ 1%-ը դա չգիտեն ինչից է 1% հարկվում։ Իրացման։ Շուկայական արժեքից մեքենաների, թե այն արժեքից։ Չէ, այստեղ նաև հանվել է շուկայական արժեքը, այստեղ նաև հանվեց նախքին դրույթը, շուկայական արժեքի 80%-ի նվազագույն շեմը էլ հանվեց նոր նախագծով, որ այսինքն ինչքան վաճառես, դրա 1%։ Ուստի ես մասնագիտական եմ կարծիքը կարամ ասեմ, որ ստեղ պետք է շատ զգուշանալ վարչարություն իրականացնողները, որ չարաշահումներ չլինի։ Հենց նույն անշարժ գույքի արքո վաճառքները, որ ընդհանրապես չի հարկում, արդեն ֆիզիկական անձը կարա բրոկերի գործանը եւ ընդհանրապես առանց հարկման դաշտում գրանցվելու։ Սա ուղղակի մի արտոնություն է, որ տրվում է, պետք է շատ ինքը զգուշ վարչարական մասը պահեն, որպեսզի չարաշահումներ չլինի։ Կարելի է հասնել այն հիմնական կետերն եմ ասել, ես թվարկել, որոնք որ համարում եմ բարեփոխման առանձին բաղադրիչներ։ Առհասարակ խստացնող մասով ես ասեցի, շեշտեցի ակսիզային հարկերի բարձրացումը, բայց ես կուզեմ ցտեղ խոսեմ նոր տեսակի հարկի դրուքաչափի ժամանակ, երբ որ նոր դրուքաչափ է բարձրանում, հարկային օրենսգրքում երկրորդ հոդվածով հստակ սահմանված էր շատ լուրջ հայեցակարգային էլի մոտեցում էր, որ տարվա սկզբից պիտի լինի ինքը 6 ամիս ժամկետ է տալիս, 6 ամսից պիտի ուժին, բայց նաև ասում է ոչ շուտ տարվա սկզբից։ Այստեղ շատ ված մեկնաբանություն անում ֆինանսների նախարարությունը, ասում են եկամտային հարկը, որ սեպտեմբերից ենք մենք ուզում, դրա կոմպենսացումը ակցիզը պետք է բարձրացնենք սեպտեմբերից, ստիպված ենք այդ դրույթը հանենք։ Իմ կարծիքով դա կարելի է ինչ-որ մեկ այլ բացառությունով, քան ընդհանուր փոկել կտրել այդ հայեցակարգը, եւ այսինքն ցանկացած ժամանակ կառավարությունը կամ ազգային ժողովը կարող է նախաձեռնության հանդես գա դրուքաչափ բարձրացնել, մարտին բարձրացնել, սեպտեմբերից ուժի մեջ մտնի, որը հաստատ կազդի տնտեսվարող սուբյեկտների որակի, կյանքի որակի վրա, որովհետեւ ինքը տարվա սկզբից գոնե պետք է ինքը տարկի դրուքաչափը ուժի մեջ մտնի։ Նախագիծը ներկայացվեց եւ e-draft կայքում տեղադրվեց, այնտեղ մենք ինչ պատկեր ենք տեսնում, որ բավական մեծ թվով գերակշիռ մասը մոտ 80-90 դուկուղեկ, 90%-ից ավելի դեմ քվեարկողներն եղել նախագծին, սա ինչի հետ է կապված, որոշակի հարցերի, որոշակի շրջանակի հարցերի, թե ընդհանուր 92%-ը դա արդեն մեծ լուրջ ազդակ է, լուրջ սիգնալ է կառավարությանը, որ չգիտես ինչու չհիմնավորված վերջի պահին առանց հասարակական խորհուրդներում քննարկելու հաշվապահներին, իրավաբաներին եւ խորհրդատուներին արգելում են, փորձում են արգելել շրջանության հարկով հարկման ռեժիմով աշխատել։ Այն պարագայում, երբ որ ընդհանուր նախ այդ մասին հիմնավորում չկա, ֆինանսների նախարարության ներկայացում հարցնում ենք, ասում են որի պակ է, չեմ պատկերացնում ինչա նշանակում տնտեսվարող սուբյեկտների մայր օրենքի հետ կապված հիմնավորում չդներ e-draft-ում, իսկ մյուսը իմ համար զարմանալի, առհասարակ մեր բոլորիս համար զարմանալի է, որ անընդհատ բոլոր տեղերի հիմնավորումը շատ է փոքր եւ միջին բիզնեսին օժանդակում հնարավորություն տալ ընդգրկվել բիզնես կյանքի մեջ եւ փորձել ինքնուրույն որոշակի կայունանալ,
ինչի դա հաշվապանեն իրաբանեն չի վերաբերում, փաստաբաներին չի վերաբերում։ Եթե փոքր միջին բիզնեսով զբաղվող ձեռնարկատերների մեծ մասը այժմ արձագանքելով այս ամենին նշում է, որ մեզ կարծես ստիպում եք վերադառնալու ստվեր, ոչ թե հակառակ։ Դե գիտեք ոնց, ես այնպես կարամ ասեմ, եթե այս մոդելով աշխատի, այսինքն 5%-ը դառնում է նվազագույնը 25% փոքր միջին բիզնեսի, այդ կոնկրետ այս մասնագիտական կազմակերպությունների, ինքը այս պահին ոչինչ չունի այլևս տուն տանելու։ Երկու տարբերակ կա, կամ պետք է գները բարձրացնի, կամ պետք է ինքը հետ քաշվի ստվեր։ Ես ինչ եմ ստվերի մասին ասում։ Այսօր շուկայում գործող հաշվապանների 70%-ը ստվերում է։ Բոլորս գիտենք այդ արտահայտությունը, տնից հաշվապահություն անողն է։ Այս մարդկանց նկատմամբ բացարձակ հնարավորություն չունի եւ հանձնվել է հարցում պետական կոմիտեին, վարչարարություն իրականացնի եւ ստվերի ցարգման դաշտ բերի։ Այսինքն ունենք մի պատկեր, որ 70%-ը աշխատում է ստվերում, այն 30%-ը խոսքը վերաբերվում է փոքր միջին բիզնեսին սպասարկող շրջանության հարկվճարող հաշվապահներին։ Այն 30%-ը կարելի է ասել, չակերտավոր ինքնը հայտարարագրվել է, որովհետև դու չունես այդ մարդուն գործիք, բան պարզապես այդ մարդը դուրս է եկել շուկա, արդեն ունի գրասենյակ, ունի սարքավորներ, տեղադրված աշխատողներ եւ հայտարարագրել է, ամբողջապես ցույց են տալիս իրեն շրջանում, թե 30%-ին ասում ես 5%-ը ամեն դեպքում քո համար քիչ է։ Հիմնավորումները կարդում ես, հիմնավորում չկա։ Ասում է իրանց շահութաբերությունը բարձրացնում ես, ունես վերելուծություն, ասում է չունենք վերելուծություն, դժվար է հանել։ Ասում է եկամուտ ենք ուզում ավելացնել, կոմպենսացնել, ասում ես ունես վերելուծություն, ինչքան եկամուտ ավելացնել, ասում է չունենք, չեն կարողանում ճշտենք։ Ասում է չարաշահումներ են անում, ասում է եղբայր, ինչի՞ է չարաշահում անողների պատճառով ամբողջ բանակին զրկում։ Ինչի՞ է ցրանց զրկում աշխատելու իրենց արտոնությունով։ Ասում են դուք իրազեկված եք, խելացի եք, դուք կարող ենք, ասում են էլի խելացի ենք, խոկրակը չունենք, որ խելացի ենք, պետք է շատ հարկմուծենք, հասկացանք հաշվառումը։ Այսինքն կարելի ասել չհիմնավորումով հանդերձ մարդկանց ուղղակի դնելու են երկընտրանքի առաջ։ Հիմա եթե նայում են կողքը, տեսնում են բոլորը ստվերում են, բնականաբար ուրիշ տարբերակ չկա, երբոր մարդու օրվա հացին ես կպնում, արդեն չես կարա իրան հիմնավորես, որ պետականություն կա, կա պետություն եւ կառուցում եք, այդ մարդը ուրիշ խնդիր ունի, առավել իր համար եսակենտրոն ընտանիքի խնդիր ունի, ու շատ վատա, որ ստեղ ես այս վերջում քննարկում եմ ժամանակ ֆինանսների նախարարության եւ պետեկամուտների կոմիտեի տղեկի հետ խոսում եմ, հարցնում եմ, չեմ պատկերացնում սակագները բիզնես հաշվապահները եւ նաեւ իրավաբաները, ասում եմ ամսական 5000 10000 դրամ ծիծաղում են, չեն հավատում, ասում եմ այդ քինը իրանք պատկերացնում են Երևանում առնվազագույնը ասենք մի 150000, հա, չեմ պատկերացնում դրանը, ու այդ պատկերացումներով մշակել են ու անիմաստ, իրականում շատ լավ ճիշտ նշեցիք, 92% փաստորեն դեմ բարելավող փաստաթղթին ազդակը երկրի կառավարության եւ կառավարության ղեկավարին, որ պետք է մի հատ հասկանանք ինչի համար է դերը։ Դա ենթադրում է որոշակիորեն փոփոխել այն ինչ որ ներկայացվել է։ Ես անկեղծ ասած չեմ պատկերացնում, որ այս դրույթը պետք է թողեն այնտեղ, որովհետեւ այսքան ազդակներից հետո, որ ներկայացնում, պետք է պարզապես պատասխանատուներին կանչեն, ասեն, ինչի եք չակերտավոր այս դրույթը սղացրել։ Եթե չեք կարողանում հիմնավորեք խի, եթե դիմացի կողքը հակափաստարկներով ջարդեց եւ իրականում ամոթ է, այն աշճանը ջարդեց, որ չկարողացաք նույնիսկ պատասխանեք գունե մի կետով, ինչի՞ էք սաներ առը։ Եվ նույնիսկ բացի այն, որ հանեն, ես իմ համար նույնիսկ արձագանքով շատ լավ կլինի, որ պատասխանատվություն պահանջեն այս մարդը, որ դրել են, ինչի՞, որտեղ ամեն դեպքում եկեք համաձայնեք պետական մարմնի աշխատողներ, թե պատասխան տա, խո գցել հանելով չի։ Եթե ձեր կարծիքներ կսանկանայի լսել, idraft.am կայքում տեղադրված արդեն որպես իգիտություն է ձեռնարկատերը ընդունում, թե կարող է այդտեղ ազդել, եւ ընդհանրապես մինչեւ այս կայքը տեղադրելը հասարակական կամ մասնագիտական ավելի լայն շրջանակին քննարկմանը միացնելը ճիշտ չէ լինի։ Միանշանակ, բայց հենց ամենամեծ այս դրույթի ամենամեծ թերություններից մեկն է նաե, որ բոլոր նախագծի ամբողջությամբ քննարկման է դրվել մեր հետ։ Մենք այնտեղ նկատառումներ ենք արել, մենք այնտեղ իրancs հետ քննարկել, իրանք հիմնավորել են, բայց այս կետի մասին բառ անգամ չի եղել ոչ մեկտեղ։ Կետի մասին մենք իմացել ենք իդրավ տեղադրելու օրը։ Հələ պատկերացրենք, այդ օրը մենք մտնում ենք ու մի անգամից հիմա դրույթներն ու որը մեր ու իրավաբաներին, մենք ենք այդ իդրավտը հիմնականում քրքրում։ Մեզ ավերա, մեր մասին առաջին օրը իրականում հումոր ենք պատկերացնում։ Որքանով է նաև ձեզ արդյունավետ լինելու եկամտահարկի մեկ միասնական դրույքաչափի կիրառումը։ Եկամտային հարկի միասնական դրույքաչափը ինքը ունի եւ դրական
կողմեր եւ բացասական կողմեր։ Սա այդ կապված, ասես ինքը միանշանակ վատ է, կան տարակարծիքներ։ Իմ կարծիքով ինքը բողոքողների, ովքեր որ չեն ընդունում այս թեզը, հիմնական արգումենտը նա է, որ եթե մարդը շատ է ստանում, թող շատից մի քիչ շատ հարկվի։ Սա է։ Բայց կառավարությունը լինի ունի իր հիմնավորումը այն առումը, որ եթե մենք վերում ենք 20% դրուքաչափ, սրանով նաև մոտիվացնում ենք խոշոր բիզնեսներին, ովքեր որ նվազեցման շահութակ վճարող են, նվազեցման հետ կապված իրանք արտացոլ են ամբողջապես, որպեսզի գումարը ամբողջապես նվազեցնեն, այսինքն իրանք չունենան մոտիվացիա վարձու աշխատողի, աշխատավարձի թեր հայտարարագրման, ստեղել կա ճշմարտության տար էլի, դրա համար ինքը ասես միանշանակ ճիշտ է կամ միանշանակ սխալ է, չէ, բայց բանավ է, չէ, եթե չեմ սխալ, վաղնել մենք ունենք հանրային քննարկում էլի, կփորձենք այն ժամանակ հասկանանք մասնակիցների խորը վերլուծած կարծիքները։ Հարկային օրենսգրքում ընդհանրապես հրատապ փոփոխությունների կարիք ունեցող հարցերս ձեզ որոնք են։ Հիմնականում իմ կարծիքով հրատապը դա նախ հայտարարությունների մակարդակով, որ նախքան ընտրությունները հայտարարվել է, որ փոքր միջին բիզնեսին, փոքր միկրոբիզնեսին ազատելու են հարկերից, բնականաբար կառավարությունը խոստումը ստեղ ամրագրեց։ Սա համարենք հրատապ, որովհետև խոսքա տվել, կտուրը չկցեց, ամրագրեց։ Մյուսը դա հանրության որոշ շերտերի բողոքների արձագանքներ է, նշեցի, կոնկրետ հանրային սննդի ոլորտի, բեռնափոխադրողների միջազգային եւ նաեւ ֆիզիկական անձանց միջև գործարքները, ավտոներկրողները ներառյալ։ Սրանց հետ կապված, ասենք ինքը ենթադրենք, այսպես մի հատ խումբ բողոքեց, կառավարությունը քննարկեց, մշակեց եւ հետ տվեց հանրությանը այս թղթի տեսքով որպես հրատապություն։ Գյուղատնտեսի բեռը ընդհանուր առմամբ ինչպես հնարավոր է թեթևացնել, գյուղմթերքի հարկային դրուքաչափերի փոփոխությունը արդյոք կազդեցիկ։ Շատ շատ լավ տեղին հարց եք դալու, որովհետեւ դա հենց մեր առաջարկությունն է, մեր ասոցիացիայի, որը չգիտես ինչու դեռևս չի ներառվել։ Ես ենթադրում եմ, որ նախագիծը սա վերջնական չի, կներառվեն։ Նայեք, կա ստենց մոտ մտածում պետականությունների կոմիտեի, որը մեր կարծիքով շատ հեռու է իրականությունից։ Ասում են, եթե գյուղացին արտադրում է, ասենք ինչ որ կեսաբանական փոփոխություններով միջոցով կենթանի, ասենք աճեցնում է կենթանին, եթե այդ կենթանին ինքը հենց կենթանի վաճառում է, համարվում է գյուղատնտեսական, եթե մորթեց, ինքը այլևս չի համարվում դա նշանակ։ Ուղղակի մորթեց եւ միսա վաճառեց, հենց ինքը արտադրողը։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ երբ որ գյուղացին տանումը հանձնելու, ինքը եկամտային հարկից ազատվում է դիմացի կողմը, որպես գործակալ էս ֆիզանդից գումար չի պահի։ Բայց եթե մորթես, դիմացի կողմը պետք է պահի գումար։ Տրամաբանությունը չկա, չենք հասկանում, ընդ որում տնտեսական զարգացման ներդրումի նախարարությունը ունի դիրքորոշում, որ անկախ նրանից ինքը մորթես թե չէ, եթե դա իր աշխատանքի արդյունք, ինքն է գյուղատնտեսական արտադրանքը արտադրել, դա համարվում է գյուղատնտեսական արտադրանք, հետևաբար դա նվազեցվող եկամուտ է։ Իմ կարծիքով ստեղ պետք է նույնպես մեր առաջարկն է պետք է ներառեն, որ գյուղացու համար, գյուղատնտեսական արտադրությամբ զբաղվող համար իրականում այդ խնդիրը վերանային քաղաքից, թե չէ հիմա ինչ են անում, այդ ինչ որ անձեռնարկատեր են ձևակերպում, իբրև սա մորթման ծառայություն է անում, տալիս են սրան, սա էլ մորթումը վաճառում։ Եթե որպես էս բեմականացումը վերանա մարդիկ հանգիստ մի մասն էլ խուսափում են, առաջարկել են գյուղացու նկատմամբ կիրառել էս մոտեցումը։ Եվ վերջի հարցը կխնդրեմ ավելի հակիրճ պատասխանեք, միասնական հաշվի համակարգը ինչ խութեր է ընդհանուր առմամբ իր մեջ ներառում, ինչն է դուք առաջին հերթին կարևորում այստեղ, ինչի վրա շեշտը դնում։ Միասնական հաշիվը ինքը որպես այդպեսին տեսականորեն իմ կարծիքով վատ համակարգ չէ, բայց միասնական հաշվի խութերից իհարկե շատ խութեր կան, օրինակ մենք էլի նույն ձևով դիմել ենք, որ ինքը նույնիսկ իրավունք էլ է սահմանափակում տնտեսվարող սուբյեկտին, ինքը հերթականությունների խնդիրը շատ վատ է դրած։ Եթե ես ասենք օրինակ շահութարկի հաշվարկ եմ ներկայացնում ապրիլ ամսվա համար, իմ վճարման ժամկետը ապրիլի 20-ն է, ներողություն 9-րդ տարվա համար ապրիլի 20-ն է, ներկայացնելուց հետո ես մի հատ էլ հաշվարկ եմ ներկայացնում, որը ավելի շուտ է, փետրվարի 20-ը, ես ինչքան գումար վճարեմ այս շուտը, որ մարի, ինքը չի մարել, հաշվելու տանեն ապրիլի 25-ը մարի, ըստ էության դառնում է մի իրավունքի խախտում, ես ուզում եմ իմ այս մի եկամտային հարկս մարեմ, ինքը տանում է շահույթը։ Տեխնիկական նաև հարցեր էլ կա շատ բազմաթիվ միասնական հաշվի, ուստի ասեմ, քանի որ ինքը անցումային ինստիտուտ է, ոչ թե անցումային ինստիտուտ, դեռ անցումային փուլում է, որ պետք է ձևավորվի,
չեմ կարծում, որ պետք է շատ թամ կարելի ասել ինքը վատ բանա, պարզապես պետք է մեր պատկան մարմինները շատ լուրջ ուշադրություն դարձնեն եւ տեխնիկական հարցերը վերացնեն եւ եթե քաղաքականությունով փոփոխման նորմեր կա, փոփոխեն ու հարմարեցնեն կյանքին։ Ավելի շուտ թող ինքը ցանկացած հաղիկանում պետք է ծառայի ամեն դեպքում հանրության էլի։ Շնորհակալ եմ, պարոն Համարծումյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցեցինք Հայաստանի ՓՄԾ հաշվապահների ասոցիացիայի նախագահ Վահագն Համարծումյանի հետ։